English 3 ABC 10-11 I J I ice cream J jam Letter G jam Jane Letter I 9 smile time pineapple E Is, his, it, ill, Jill, Bill, Tim. Ինչպես հասկացանք, այ տարը ունի կարդալու երկու եղանակ, I և E. Վարժություն երկուս. Read the words and the sentences. Կարդացեք բառերը և նախադասությունները. Bill, Jane, Ben, Pam, Dan, Tim, Jill, Sam. Name, same, man, jam, nine, is, time, ill. Bill is 9 and Jill is 10. Bill-ը 9 տարեկան է, իսկ Jill-ը 10-ը. It is an apple. It is a pineapple. Սա խնձոր է. Սա արքայախնձոր է։ Ուզում եմ մի բանի վրա ուշադրություն դարձնենք, իհարկե այս մասին դուք չեք հանդիպի դասագրքում։ Ինչու ենք գրում it is an apple, բայց it is a pineapple։ Որովհետև pineapple-ը սկսվում է բաղաձայն տառով, դրա համար հոդը դնում ենք ը։ Իսկ քանի որ apple-ը սկսվում է ձայնավորով, հոդը ընտրում ենք ն։ An apple. Դա պարզապես գեղեցիկ հնչելու համար է. Վարժություն 3. Ինչ ենք սովորում այս դասում քերականության մեջ? This is և these are. This is նշանակում է սա է. These are սրանք են. It is դարձյալ նշանակում է սա է. They are նշանակում է դրանք են։ Եվ այսպես, this is my yellow jacket։ Սա իմ դեղին ժակետն է։ It is yellow, այն դեղին է։ This is my red jumper։ Սա իմ կարմիր սվիտերն է։ It is red, այն կարմիր է։ These are my jackets։ Սրանք իմ ժակետներն են։ They are green and blue. Նրանք կանաչ և կապույտ են. These are my jumpers. Սրանք իմ սվիտրներն են. They are blue and red. Նրանք կապույտ և կարմիր են. Վարժություն 4. Say the same using his, her. Ասեք նույն բանը օգտագործելով նրա, տղայի կամ աղջկա համար. This is her yellow jacket. Սա նրա դեղին ժակետն է. It is yellow. Այն դեղին է. This is his red jumper. Սա նրա կարմիր սվիտերն է. It is red. Այն կարմիր է. These are her jackets. They are green and blue. These are his jumpers. They are blue and red. Ինչում նկայանում տարբերությունը. His ասում ենք տղայի համար, her ասում ենք աղջկա համար. Happy birthday. Ծնունդը շնորհավոր. The children Show the present and say. Երեխաները ցույց են տալիս նվերները և ասում. This is a կամ these are. These are balls. Սրանք գնդակներ են. This is a doll. Սա տիկնիկ է. This is a dress. Սա շրջազգեստ է. This is a jacket. Սա ժակետ է. These are trousers. Սա զուգակուլպա է.
Oh, thanks. It's very nice. They are very nice. Ոչ շնորհակալություն. Ça շատ գեղեցիկ է, դրանք շատ գեղեցիկ են. We sing happy birthday. Մենք երգում ենք happy birthday երգը. These are these. Մենք արդեն մի քանի անգամ հանդիպել ենք հարցական նախադասությունների. Հարցական նախադասություն կազմելու համար անգլերենում պարզապես փոխում ենք ենթակայի և ստորոգյալի տեղերը. These are, ասում ենք հաստատական ձևում. Are these, ասում ենք հարցական ձևում. Are these balance, սրանք փուչիկներ են. Yes, they are. Այո, փուչիկներ. Are these balance small, այս փուչիկները փոքր են. No, they aren't. They are big. Ոչ, դրանք փոքր չեն, դրանք մեծ են. Վարժություն 7. Ask questions about the pictures. This is a jacket? Yes, this is. It is blue? No, it isn't. It is yellow. Սա ժակետ է? Այո, ժակետ է. Այն կապույտ է? Ոչ, կապույտ չէ, այն դեղին է. These are ropes? Yes, these are. They are green and brown? No, they are yellow and red. Սրանք կիսաշրջազգեստներ են, այո, նրանք կանաչ և կապույտ են, ոչ, դրանք դեղին և կարմիր են. It is a hat? Սա գլխարկ է. Yes, it is a hat. Այո, գլխարկ է. It is red, այն կարմիր է. No, it isn't. It is grey. Ոչ, այն կարմիր չէ, այն մոխրագույն է. They are shoes? Yes, they are. They are black? No, they aren't. They are brown. Սրանք կոշիկներ են, այո, կոշիկներ են. Դրանք սև են, ոչ սև չեն, դրանք շականակագույն են. It is a jumper. Yes, it is a jumper. It is yellow. Այն դեղին է. No, it is red. This is a trousers. Yes, it is. It is red. Այն կարմիր է. No, it is blue. Ոչ կապույտ է. Վարժություն 8-ն առաջարկում է J և այդ առերը, ինչպես նաև առաջարկված բառերն ու նախադասությունները գրել տետրում։